արդեն բեյսպլոտնիկը դուս է կամիկած են, դուս է կաց չոգումք մզիրայակյամ։ Ու ախելքություն գնանույց, ոնտեղը դվանը կնաց էլ աշարունակեսնի։ Շատ քիչ ինֆորմացիա էլ էլ մզ, բանակում իրավիճակում հունցա, շրջապակման վաղթը։ Խելամար դարդեն սկսլանը ինքը մտածել հինչա կատարվան, ունդե վեշտա սրան նրա ասաց ավայիշի ասե պախալան, պս թողան սենցրալ, պալվումը թողանք դուս եկան, բայց խեինք թողալ, հունցնք թողալ, պայքարալանք թաչը, մարդիկ տագիտում չն։ Բարև ձեզ, լողջին, ձեզ նետնոյց եսում լիկան ու եթերում մուգլի մանդիլնա, այսօր մեր հյուրը Սուրեն անունով, մին ջահիլ տղայա, Սուրեն բարի գալուստ, մին պատար, ուղ մայսիտ պատմեր, վեջ չվեր դու ավ խոսինք։ Հակարակ ավել լավ, այսիր մի զեմլակը մգտա բարբարավ մոտնասենք շպենք։ Համ զիմլակ Ղարաբաղսկի, համ էլ զիմլակ Մարտակերտսկի։ Դե արդեն երկուսը միտե։ Առաջներդին ապրեք վարձենք տվալ, հետո ես Սուրենում 20 տարեկանում, ես արդեն 21-ը դառնամ, Մարտակերտին ռայոնան դրմբունեցիում։ Կացամ սաղ կյանքս դրմբունդ, մինչև 16 տարեկան, հետո եկամ Երևան սովորելի, ստեղ ասել դա արդեն համալսարանում թվաքացրած բանակ, Ղարաբաղ։ Հա։ Ու արդեն Ղարաբաղի դեպքերը։ Ինչն ասած, մին շատ շատ հետաքրքիր են, վեր դու ինձ արարողը սիրել պատերազմի ժամանակ, խեյա երկու-երեք անգամ ավելի հետաքրքիր, որովհետև շատ քիչ ինֆորմացիա էլ մզ, բանակում իրավիճակում հունցա շրջապակման վաղթը։ Քանի որ օրինակ մունքել ես էլ օրինակ որպես լրագրող միշտ զերծում էլ փորձեց մնամ այդ թեման բարձրաձայնելից, որովհետև որպեսի խնգարիս, ոնց վնաս չտաս լի, ինչ է մի ինֆորմացիա չի այսիս վեր օգուտարի տղակ վնասակարինի, բայց ոնց է նոյն տիլիվանավ խոսանք էր ասում, սա հանդիսատես նետի այսիմ ասում սուր են կարինք մի քանի հաշտակ դրամ այս ամադը մենք ինչ կնչ ոզվ կարիք պենչկալի, իսեք էտ պհելի պենչկա, տրահիտի կոյզիմ ատետրամասի պատախոսինք ունց ատարավեր բանակի առաջ որերից սկսաց։ Դե ծարայության ընցալում հուլիսի 25-ից։ 25-ի։ Էկութիվ։ 22-ին, 2022-ին, հուլիսի 25-ին, լա առաջին օրերն էլ շատ հետաքրքիր անցկաց այնձ հետի, որտև դուսյան եկած, ուրիշ պատկերացումներ ա բաբշե, այս արդեն գիտալիս մելի հինչ ասպասվում, պրոստը իմ պատկերացնես հելա մեջ սել են։ Պաշտը աշտեղ սել ծարայելիս։ Սրխավայն դում ենգյան, բայց դա կարանցին ենգյան Մարտակերտ։ Ասամսյո է տապարիկամներ ես կող կնում, մեմ ըղթենք դա սանդատա ինչ-որ պերան փոխում բանակով։ Դուլիկ նե մենակ երևի։ Բոլ-բոլ, տանավ լավալա։ Կարանցին որպես էպցին կարալ ուչ մասում անցակացավ, ոտև անդհատ թուրքերը պիտրսնել ես են անդհաչուն են, ինչ ոզ անգան ենք ասան ծրվեցիք, ծրվեցիք զորամա, ծրվեցիքնի մտակազարմա, դուս եկեք նորից ընկյամ, նորից նի ենք մնում, հանգի ստարալ նոզետի, դա գիրքում նելում կիրա։ Հետ 14 օր կացանք Մարտակերտ, ու արդեն տեղափոխան Սրխավենդ, այնտեղ զինվորական երթում, 3-րդ տանը, ու արդեն սկսեց, եկած դեպենից բեխաբար բանակը ինչա, զենքերը ինչա, ու արդեն մասնագիտական տիրապետը։ Ինչ սովերալանք սա արդեն մարտական դիրքերում ենք սովերալ, որ ժամանակ չէր ինձ առողջը մեզն է դնելիս, տենց իսկ կթվում ավելի էֆեկտիվ ալ։ Դա տրաշնորև գրեցանք մուկ վիրացնենք ինչ սովերալանք։ Տենց արդեն տարվա ծարայողում, նա առաջին անգամ մզյար տխալն, չէ առաջին անգամ ներողություն, տխալն ես վարալա կարանցինում ումել էլ, դրմբոնա չաստեն են տխալ, երկու զողնք տուալ, ես արտասկացավում, ուղիմ չում սպացատրեմ, տայց կացվա մրշինը, մերունք են նմ ընդեղ, մինչ է մրուսնը կապ չում աստատալ, համ ընդեղ ծրևի տլան։ Ակությունը ոնետ դեղ են է պրայս ետ։ Մրշինն է, մրշինն է կնալիս, պապանը շուշտար կյամ սպանալ են, երկուսն էլ իրան Ղարաբաղցի, երկուսն էլ ընդեղ են լականալիս մծացած։ Տեղ արդեն ես վերնագրամ իրքը ֆիլմից իրականություն, որտև ես տեղ ինչ ու տեսանում, ես տեսած մեկ ինոներում, են ինչ ու ազգացանում,
ես միշտ պատկերացրել եմ խր օրի ձևար օրի ձեմ տնան բայց վարտա իրականում դես տեսնում ես մխրը զգացողությունն էլ ավիշ արդեն նա լավ տարի ծառայող տեսնում ես կողքդ մի ամսվա ծառայող ա 6 ամսվա ծառայող ա вообще զենքըլ չտեսած են մի ամսվա ծառայող ա մխրը պատասխանատվություն ակյան որ կարաս ապահով նա յուրնովեշի բաննի ուջ Da, ես մանրամասն գիրքումը բնութագրան փորձ եմ ունենցան, որ մարդ կարթի ինքը պատկերացնի, որ ինքը ընդեղ է։ Քանի որ գիրքից ցիտում ես, կոզիմ, խնդրիմ եմ պատա գիրքի մեծ հայտարարինք հանդիսատեսին վեր գիրքս գիրել փաստորեն այդ օրերին մասին համ։ Այդ օրերին մասին գիրքը սկսալ եմ Երևանա Ղարաբաղյանը հենց հեղացան սկսալ եմ, բնութագրալում ինչ կացողսին է, դաժե այդ կյալը իմ խեչում կյացալ տոն առաջ էրդ իմար եկալում է կյացան մորիշտը, ընդեղա մի անգամ կյացած առայության, այդ ամեն ինչ, մինչև մոստը անսկենալ, հակարին մոստը չի, որիշ մոստը, որտև մեր մարդը տեղա պրծալ, ու էլա բացատրեմ ես խեի իմ տեղ պրծալ, ինձ էտի շատ հեշտ է պրծեսնալ ուտա, իմ աշչել էր, գիրալում ընդհանուր, իմ ծառայության մասին փորձեմ մաքսիմալ իմ միտքը փոխանցեմ, այն ինչու կա, ինչ ես տեսալում, ինչ ես զգացալում, որ կարթողը գիտեն դե ինչ արել, բլոկա դանալում փորձալ նենց անեմ իրականությունը հունց էր լալա, որ մարդիկ էլ գիտեն, հիմնական ստեսած ընթերցողներից եկած ասում հետաքրությունը սկսում է կեսից արդեն, ֆիլմից իրականություն տեղատ արդեն մարտական գործողությունը սկսում է առաջին այդ հուլիսի 27-ը դա այնց է 27-ին դա տեղատ ու ծառայությունը դրանից հետո որովհետև ծառայությունը մինչև այդ հարված ու այդ հարվածից հետո շատ տարբեր էր լավ շո ուրիշ աշխարհ էր դառած ու կա արդեն որ ձեմ եք լանկալելիս թամարաջի փոխվալ զեդի Մինչև այդ իշելիս ընկլա ծառայության, որ այդ ասա պրծնում ենք սեքյանք, լող ուրախ, նու ուրախ սատը գիտում ենք, լիվար, սրքնես բեն չկա այսը, բայց այդ հարվածից հետո երևի մխրել ատելությունը լավել է աշտացալ, որ ու դու կարեմ չս այդ նույնը անես, որդե իրանք չոնես, դա մխրը արդեն ազդում էլ է իրատ, արխե չս կարեմ, մեղադրելի պայն էլ կար խերել է ուչ։ Բախը իրանք չոնիս։ Որդև շեն են էլ մեր զորամաս են կողքն, են որ դարեմ Այդ պահին կարող մտածում, որ չէ պետք ամբողջովին, բայց ասենք որ մտածում դյուզը նրա վրա թողալ չէ, որովհետև խոխերքը գնան եք լուխը նշերում։ Այսինքն, քանի որ զորամասը շենից մոտիկ ալել, զորամասին հետ թխելի դեպքում բնակցությանը, քաղաքացիական բնակցությանը լիքը նիկեր։ Դիմը դծելով, հա, թխալ չենք, թողա չընթենք, բայց օլնի պատրաստությունը լայլալա։ Առավոտ ժամը 5-ին եք երևի մուտք տեղափոխվել արդեն քաղաքային դիրքեր, տեղադ արդեն պատրաստ ենք հիլան։ Բոյբանը, տեղատ այդ օրը դենց անց կցրեն ուսու, ծարայության որ ձևան ենք հարդեն սկսա եշիլը, են որ պոստեր աղաթ մի իրանելի սինելալ, դենց վիջերնես չելի, ասանք դենա ոտ են իրանում, բացանում են գիրային անում, լասմը սպարկեցի, չոգ ավում, որ վեշի պյան կավուչ հավես չլ է տինիս, դետև նում էտ մեն էր արդեն ասկանան, հուծ առալա տակ ասկանան։ Դեղատ արդեն են զորամասին եքին ծառայությունը լա փոխվում, շարք հերը, որ պտի շարվեինք, կենք ճաշարան, Այդ ամեն ինչը ծածուկ ընկա, դուզը մի պահա եկալ վարելա փորձալ հունը վերականգնեն, բայց դեռ չէր, նույնը ավելի քիչ մասշտաբով կրկնվելա։
Եմ բլոկադային ուժը վաղտերն է, որ կանկրետնի սովոր էլ, չէ, հացել չի լասկի։ Ուզ ամեզ ամեն չէ ապահովելիս են լալ, ամեն ձև մզ են լապրտելիս առաջինը ապահովեն բանակը։ Ուզ դեվ արգի դու մստիսումը կարմ չնոտեն կոլ էլ չիքյամ։ Այսինքն, դե դա ինձ էլ շատ օրինակ հետաքրքիր էլ էլ, նույնիսկ այդ բլոկադային վաղտը, եթե այդ հասարակությունում այս իրավիճակն է, բանակում հունցա, փաստորեն բանակում սնունդ քիչ թե շատ իլալա։ Հա, բանակում ամեն ձևի առաջին հերթին երևի Ղարաբաղի ինչու իլալա, առաջինը պիտան բանակ են դու։ Բայց ինչ պահենք։ Ու փիսել չի լավորակրելի, մեր սովորական սնունդն է բանակում ինչու տալիս են իրալ, հակառակ հալա ավելացա բուստանու, լոբիա ավելացա լար բուստանան քաղած արջուկելիս սլավ, արսա նորա քաղած նորա պիրած։ Ինչ իլելա այդ պահին, ինչը շատ ալ է Ղարաբաղ այդ պահին։ Հա, մի անգամ լող պիրան լող մեզ ընտովալ ու դիվիտիտ է իլալա սիգարետին տրայիս խնդիր չի լալ, ես տաշատ Հա, դա էլ դրորդ է դիա պրոբլեմ, սիկայդը, այս էլ չմասկանալ է, հա, բայց դա իրականում, ես կացացում վեր սիկայդի հերդ Ստեփանակերտ էլ էլ դի հունցը շուլուղ ամարդիկ ասում են նիս տենակամ էլ էլ կինալիս սիկայդի հերդ էի տղ մարդիկ վեր սիկայդ ճարին, մարդկանց հետի տա բավականի լուր ճալի էտ ու վեկայշ մջուրանց հետի չի երևի հասկանալի էտ բենըմ։ Պաստորեն սնունդը իլալա։ Սնունդը մեզ ամեն ձևի ապահովան, դա գրեշ կանապիրնա, նում սովորական, արդեն հաց նարալ դեպար ընդհանուր Ղարաբաղալա խնդիր, մի ժամանակ հատվածալա, օրը իրեկ կտոր հաց են դա տալիս ճաշարանում, մեզ դա երևի մարդ թլա տահել չի լան, այմ մեզ դա տալիս են լան։ Վապշե գիրկը գիրելի տեսանկյունից, ունց որոշալ վերս է պիտի սկսիս գիրել, ունց վերի սկսաս գիրել, ինքը գիրկալ էր կումը թա պրոստը ավելի օրագրի տիպի սիրայ գիրելի իստա հունց։ Գիրկ գիրելի է ապշե այդ ամենչը գրի առնելի միտքը առաջի անգամ, ասմուշում որ ցանկությունը միտքը պրոստը եկալա, Ռումեն Եսայանի շնորհանդեսի մասնակցալու։ Իրան գիրքին շնորհանդեսնալա, մեծ Կարեն Դեմիրճյանի համար մարզահամալիրում։ Այդտեղ իրանց ելույթներան որտեղ ծնում զալում էլ ամարտիկան մին ու հերթավ երեն կնում, բայց ես եմ գիրքիրում, Ոն ասում, հեշտաստիկ է ելը, որ ասենց հերթավ լոխ ասում գիրքում։ Պրոստը դիմետ միտքալը։ Հետո մորքուրը Անին Մանգասարյան, որ ասել վար ինքը հուակալ այդ նորություններն իրան մտքերը էլա, ու գրքի ա վերածալ, ու դա արդեն լույսատեսալ Անի նոթատետրն ա կոչում։ Հա դե գեծ է չունվի, Անին կու մորքուր է դա, բայց Անի ինչ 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 մանգաս։ Դեղ ատել մորքուր եկա, ասում մորքուր ունց սկիրալ, ասում ա երկար մտքեր էտ պրոստը իմի պեր, հումցը ոզմս մի պեն գիրի փորձի, ասում ա մի պեն նրա փորձի։ Մի շեպետ երկու շեպետ երևի մնասին գալ դա ժետա, բայց անընդհատ այդ հիշողությունը անընդհատ բաներ ասամ լավ բեր փորձինք տեսնանք կարող է մեջ ասում ինձ եպ դուսկյա։ Անկեղծ ասում առաջ երկու օրը կես ամարը կիրալ, պրոսես ոպշի իրեք համս տեվալա կիրին, բայց ես կիրքին կեսը, ոպշի կիրքը երևի մի 4 օր ատեվա կիրելը, հոտեր հնարեր չմնա, պրոստը մի պար պտի հիշիս, մենք ընդե պահերկա հունց ներկայասնես։ Կշերը ժամ 11 նարան։ Կամպյուտերս երկար է տիրա, որ դպեցրը սկսեց հիշվերնագերտին եմ։ Հնավ մտքաս եկ ասում դե 420 մին որըմ ծարալ, պելակիրինք 420 մին դրոբ 731, դա հնգերումքս առաջ անգամ տես մասմոնար այս չես արել, շոչիկի թվերես գրել։ Այդ եթե 31-ը ընդհանուր այդ օրերին քանակն է պիտի ծառայի։ Ասում դե դու ես ասում, մաթիկ սենց են հասկանան, դրա այդ տակավ մի պենը պտի գիրին, դա ամնավերջում ու գիրալ կյանք կո գրկում, մաթիկ պտի կարդին գիրկ նոր հասկանան խայ կյանք կո գրկում։ Դենց 11-ից միջև առաբոտվա ժամը 4-ը նոսնում գիրում, երետ խապում ուր մի 30 էջ, այդ իլալա A4 ֆորմատով, տարաճապը մտցրած մխրը, հաճելի է լինի աշկերեսեր։
հետո բայց սկսեց հաշվում շարունակեմ։ Եկալ արդեն այն պահը, որ պետք է գիրեի, իրան վերնագիրը մահվան գիշեր, արդեն մարտական գործողություն են, ուզում գիրեմ ճոկում դառնում չի։ Գիրում ճնջում, գիրում ճնջում, հաջորդ երկու օրն ու գիրում ճնջում, գիրում, ասում չի լավ։ Սպասե, սա ստիտերն են, եթե դառնում չի, ուրեմն ստոպ տամ ախրել։ Միամը ստոպում տամ, հետո լագեր են կազմակերպում, որոնք Ղարաբաղը ընկել կազմակերպելիս, Ալբերտ Ռենայովիչն էլ կազմակերպելիս, Կատմանդուա կոչ։ Որոշանք արստեղ էլ արենք այդ նույնը, այն խոհեքեվար եկալն ընդեղ ու նորից նոզա, ուտեղ շատ-շատ են լավ ուզելիս։ Հասանք նա մի ձևուր խոցնենք խոցը, իսկ հացա մարդը որպես աջոկատավար մասնակցա։ Մոգ գիրիլ սենց հալար, էմոցիաների տակ էլա, պահիտ ես պլանավոր աշտում նա դտապարծսնեմ, ռոստը ինչում կա անկեղ ծարալ եսում սխալ ասկացկամ, ինչ-որ մեկը միատ X մարդ ելույթ հար ունենում, միջոցառումների վաղթ, ու ես զգում վարտա անկեղ չի, խոսում ապենան, ես դուր չկեմ պրոստա, այնոր Ղարաբաղ ծազար գլող սկործրած գիրված կյամում նիմունում սենյակս, պերնում ավտոմատ գիրում, ես հիշում չում տահունցեմ պրոստա, ավտոմատ տարել գիրում, մուսան եկալ, տարել գիրեցի, բրդա մեհ հետ կրթեցի, ասում, լավա, դուզը, որտը համ կարդում, համ հիշում, էլակող կան եվելությունը, ասում պաս է բացաստի չլա, իսմ նստի առալ, զանք տամ հնգերես էլ Արամեն վարիզն հետարլ, ասում Արամ, դուզում հիշում, սաստի առալ, ասում առա հինչ սոզում ինձ անազիս, բեր ոզմ սնորից հիշիմ, ստաղ կզլում բայրաս, բայց վերջում անասկսում ասել ալող, ուտենց տարմը արդեն գիրք, բայց մտածում ասում լավ, մարդիկ տեսան իմ տեսանկյունս, մնակ չում լար ընդա ես, Արամն ալա, Լերուն ալա, Դավոն ալա, Հարութն ալա, սկզբից մտածում ասում, նենց անեմ, այդ նույնը արդեն իրանց պատկերացմամբ, իրանց բարերա, պրոստ իմ գիրը, ամենը առաջի գափը ստայալ էր, ու առաջին սկսում Արամից, որ հենց միասին ենք լա մի հաշվարկում, զանգում տամ, պատմում ա, ես գիրեմ, ասում, դու հունցը պատկերացրել ես, ինչ ու զգացած այդ պահին, ես կա ազգացան վախալում, պիսնի եմ մտան ընդեղ, դու ագարակով լավախած, բայց կացած, դետ նույն պատկերացումը քունը վիրուշին էչ, քունը ասե, ասում ա, փորձում գիրիմ, տեսնում ալա, հեջ ինչ, բայց համարոտ, որպես ստաղ նույնը կրկնոչ, որ մի հաշվարկում ենք ենել, արդեն համարոտ ենքան բար խաչվ է իմ ասածս հյույան ասածնեն էլ տեղեր կա, հետաքրությունը առաջացնում ին, տավար պրծավ վերջաբան պտի գիրեի, տեղը չում շատ մտացում, ու տասում, ստեղ պտի շնորակալություն են մարդկանց ուր հետաքիրա, վերջի իմ ամենայիրվի ամենայուժը խոսնա, շնորակալություն, որ ուշադրություն դարձեցիք հերթական փախստականի կյանքի պատմությանը, տենց պարձումա, այդ այգիրքը, արդեն մնամար սրպագրելի, խմբագրելի, պաղարկում դասախոսես, Հակոբյան, ստեղ Հայաստանի պետական տեսագիտական համալսարանի դասի լեզվի դասախոսա, դոցենտ, կարդումա, մի հատ երկու հետ voice աղարկում, լացին լավ, այս ինչ սրալ դու, այսպեն լեզչի ես մեծ սիրով յորկոն եմ դասարպագրեմ, եթե թուլ տաս, ասում Հայկեր Հակոբյան ուրախ կնի վարանիք, ու ինքը մնակավ այդ գործն անում է, մի հետ երկու հետ երեք հետ արդեն դե, պետք արդեն չի անդհատ, որ սխալն է չինի մեջ, ու այդ ընթացքը մը ղարկում էլա ինձ մոտիկ մարդկանց, մի քանի հոգու էլա, ընկեր Մխթարյան են, ու նենց արձագանքում ստանում, որ ճանը սկսում է տեղ տողալ, լի, տողերա գիրում, որ ես գիրածաս հետ կան տենց պայն չում անում, որ ես ընպիրա գիտում լի հինչա գիրած մեջին, բայց հետ իրան գիրած տողերան, ճանը սկսում է տեղ տողալ, առաջին հերթին ոզան պրոստը, մտա 10-20 օրինակ տպեմ, տամ մերունց հանգերներ ես տամ, սեմ երկալիկա պատմեք ձերը, մայց սես մի դեպք հլավ բիդ և տարբերակա ուղարկում մինի իրա, որ անընդհատ բողոքելիս էլ ամզանա, ասենք նետպիս կարվալիս ունը, կյամ աներեղություն խնդրում, ասմա դու ամա ճիշտ ես գրել ես բանում, ասում հա։ Ինչ ցելա բողոքելիս։ Մեն էլ հենտի խուսելիս արլի, ունցը շատ մարդիկ։
Վեղարաբաղջի կրև չի նրալ տեղ է թեմավ, հա։ 3 միլիարդի զենք եք թողը, ասենց եք, հա։ Ահա։ Կյամ ասում է, ճիշտ ես գրել ինչ գրել ես, ասում հա։ Տեղատ հեղա, ասում, արա, բայց, սա ուրեմն ունիկա շանսա, եթե սա մայս տարածում ստացավ, խլամար դյուզը գիտլանա, խլամար դատեն սկլանա ինքը մտածել հինչա կատարվան, ունդե վեշտա սրան նրա ասացավոյի շասը պախալան, պս թողան սենցրալ, պալվումը թողանք դուս եկալ, բայց խեինք թողալ, հունցնք թողալ, պայքարալանք թա չէ, մարդիկ տա գիտում չն։ Ուրաջ մի հատ մեզ նպատակում տիրալ, որ ինչքան հնարավոր է, թե կուս բիժնել ավելինի լուղջին, թե ես փորձիմ մաքսիմալ այդ ինֆորմացիան տարածեմ, փորձիմ մաքսիմալ նենց անեմ, որ մարդիկ գիտան ինչ արել, ու մենք նպատակ ունեմ աստված հաջողություն տաշնորհ հանդեսել եմ ամսկենա, թարգմանում եմ լեզ, առաջին հերթին ռուսերենա, վետոն, տեղել հաջողությունն է անգլերենավ, են հայերին հետի, հու հայերին գյում չի կարում, չի կարթի, բայց շատ ավոսում, ուտեվ մենք այս վիդյոյի տարածումից հետո, այր գիրքի մասին, ասամար գիրքը կա, խլամարդ կել արձագանք, համար կոզին ենք ինքոլ կրտեինք, բայց ցավոք հայերին գյում չունք, կամ լավ չեն կարթում, իրանցան ու պատասխան ասամ, աստված տա հաջողություն տա, այս շնորհանդես լավ անցկնա, լավ արձագանք ստանա, կանենք հելա։ Իսկ գիրքում պաստորեն ներկայացված է այդ զինվորի Արորյան, հա։ Զինվորի Արորյան, ինչ էր ենք լանելիս, դաժե Արորյայից դուրս, ընտեղ կա բանակային մրցումներ, որ Ղարաբաղը զորամասնին հովակվալու մրցույթ են կազմակերպել ռոկապաշտի բույ, իմ մասնակցությունս ընդեղ ինչ արդյունք է արել, օֆիցեր զինվոր հարաբերություններ, այլա շատ կարևոր բանակում գյում թա, ար երևի միջեմ հենք, ես հելա դի զինվորական գիկ չում հանդիպա, որ մեջին դրա մասին խոսել, ու գիտում խեչ են խոսա, բայց սենց ինվելիս չէ, ես խոսում։ Դե, հա, իրականում կարևոր թեմոցից պետք է խոսել, բայց մի հասարակությունը ինձ երևի միշտ դրանա փախչում են մարդիկ, չէ՞։ Բոլորս լի ուրիշն ինչ ասում, երևի սաղս մեջ այդ բիները կա քիչ թե շատ։ Իսկ բենի տեսանկյունից, օրինակ, դե վերջի օրը կարա հիշում ես կամ դիպահայել, ինձ միշտ հետաքրքիր է, օրինակ, ծս հուվալի ասալ վեր, վսյո, էլ պայքարում չենք, պիտի դուստյանք, հուվա ասալ տա, հունցա ասալ տա։ Դա լա մեջին կամ ասեմ սի։ Ասա, եթե կարլի է, սպոյլեր։ Ամսի 20-ն, ժամը քանիսն են, առաբոտ 5-ին, ասինք 19-ի կշեր էլի, երբի վերջաստում ենք ուժը խարվածնում, այդեն պես պլոտնիկը դուսը կամիկած են, դուսը կած ճոկումք մեզ իրայակյամ, ու ախելքություն գնարնոց, վնտեղը տվենը կնաս էլ աշարունակեսնի, ոտե միջև էլ անընդհատ էլ ատխելիս ենք նրանք մեզ, մունք իրանց իրանք մեզ, մունք իրանց իրանք մեզ, արդեն նահանջած ենք ինում տեղ, նիկ մնում ծմակը, ասմանք դա հետա մերկու ժամ դատար կնի երևին, ինչով սանս կենա, նոյց կսենք, մինչև 7-ը գնում, այն ինքնը պարկած տեղ է, ծամակը մեջին պարկած, բայց աշկարնոս սենց չռած, որ ասաց մի բան չեն լի, նորից սկսենք, սենց սմտքն արամը Շաբայան երկաց հաշվարկը մարտի պեր, երբ կեմ տեսնում արամը պարկած հել է ընգյած արապորին լի, որ ասամիչ մարտի պիլ դա խնդիր չլի, սմանակը կարամանը, ինձ է տենի կտեստակ են երկսել, ավերը մլել մինամետը դուզիսնելիս, գեղունաց են ադամ Շաբոյան, Շաբոյան երկաստա, դես հուվա եկալ, դե աշկերս է մինուս, ասի հեռու տեստում չեմ հուվա եկալ, աճակում երկու հոգի վորմած են, տագիտում գորոնա Խանամյանը, եկմականը վիդյո պեն անում ամանետի, գիկում են ակա հինչ բարերը վանում, դա թոգարդին գիտեն։ Դեղ ասմավար են աբանակցումուն, ուզմուն վեշտինին, ուսը վերջաս ասմ չվար հինչ պայմաններան, բայց ասմ այսա վնը նարախային կաց,
Chiorat asta mai nici nu am de ieșit, sunt în canum. Ne în canul am în chiria, era că l-o am găsit, asta e vigernește, e ca nu mai ni. Tcatat. Asta sunt ei ca și catic stoga, e sasc sumang. Deci, ideea sunt, e sasc noi sumang, nu sunt catic stoga. Deci, se lucrează cu catic. Iată, dar nu cheam, era mancica, tcheria la. Nu știu cum am martin, te-ai sauțit în păca sala, atunci. Tasvar că anumim urmând când tăcăm, mai de 20 de găuri sănu, mai este măsăle hrăm, așa că altfel, abia hartă cu martin datare să facem hrăm. Ați sâcșer, la intensiv câteli săle. Spasăm cu martin ciocom mașină dușen că, cam azi ne răblat sâț martic, mini creșin, creșin parnat dușen că, Fordu creșin, sânsere barca. Traiul ăsta, la petnerea mașinării vor antova, eșeira, ziera, tușenca. Nu, te artin, ești ok, am văzut, ia ieri în care l-am deh, hazdul de cum de a smazel că sin var, de polni hazdul ăla mi-a penrec, pați hoșcica. Cam în zile ca patam, ta așa mă mechim, vei șmi direa ceanec. Sah datar. Nu, asta e libera datara, mai să legăm ciun cofițel. De capcica, mai în ghinim, apșe capcile. Mecanism chores, jocul cu se dat harem și a caraca, cam a zis că batam, caftar cheamă, caftar cheamă, ireic. Mă știa să de martcoț, haka tanka e martcoț în asum. Tehtan, mi tanka nu încă, caftar tanka, nu se dan da cheam de goderea. Pați, heto, polni mâna că nu. El a tentit nici nevidan că nu ar tent, hom, van ca ira, van ca ingunerin. Tehat arten spasme în gramă ideca, gramă ciorstă, gramă are sloh, tu sunt cheamă, tu știu, nu am stăvat. Cam în rnea, în gheala, varste martca. Că zic, cheamă, mai goh, cam în cheam, asfalt în gheala. Gramă, veți să-mi scani, am dat vesel, atenți. Arten era manantam, reschi. Torcare, torcare, tangere, arșne, în rast, tu de rana bitate, zic, cheam, carmă, că strec, tu știi. Et visi ara, guțunie, revii la cele mai mine, mi-o din. Hova că este nici mașină. Tu știi că am most în snom, ți-ai zis telefonul, tu știi mă num, e pe nimeni. Most în snom, viața am tot worker în most în ea, padrast pasang, e și martcoț, să spun, te-ai padrast ca să-i zic pe încas, că automat ne-am pisat să-ți rați pahamânc, micu, ce sunt, tu te sunt tam, e șoră, ar arba tu știi. Sunt rusnele în vână, ca mas că cum n-a dat atât ca să mă et pahin tarbeți și la înțeti. Nici de în jos că n-a lăsat că să arăți spitac turcher. Ate nu șat pe n-a uzum ce să asem hincer încă scat sau dajen de rația nu i-a scapă var părneli sale. Înțeleam băi nu ți-a napțit zăgări sau n-a e trăcum în haină. Mas mi-a dat rația alăl, tiriam băi dajen scam ar fi urmeci hosumân, capă mă era automat părnumă. Da, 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 da. De ca o am de care am de ca o metaval, metaval, ce? Da, da, da. Este mam, să o anelag. De ha, e telca. Bate ciurci, tali tema, vă și patar pe nalivi. Se cine a sunt ciurci în tema. Da, da, da. Da, da, da. Da, da, da. Sunt zimbornele, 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 sunt Aka, isva chemie, șum, bostana, porci, mi, pisperanem, mâna care va zi vor nezi vor cine, tu sunt gilant în toren. Suren, șat apris pe ecală, șat apris pe chisvalas, chestia în canon la șnorhandez, să s-a împit asnei cu sine, noiemberi tasnei cu sine. Ora asta ca să mă nahapes noiemberi tasnei cu sine, mi-e tarte în ora pe hotare, eu o să-mi cum data asta. Ha, ha. Lați tasnei cu sine nahapes. Ha, șat lea.
Դե դուք եք կարիք հանդիսատեսներ, դիտորդներ ջան, կարիքը, եթե հետաքրքրված եք կարիք հետևիք Սուրենին, ու եթե հետաքրքրված եք շնորհանդեսին էլ Կինակուրանետ, դիել շուվիկ ու միգուցե նաև գիրքը ձեռք բերիք ու կարդիք, դզե սպասիբա վեր միջևերջ եշելիք.